Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ձեզ եմ ներկայացնում Արևմտյան Հայաստանի Հանրապետության այս շաբաթվա ծրագիրը։ Նշեմ, որ հունիսի 17-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության 19-րդ նիստը։ Նիստի բացման խոսքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահատիկին Լիդիա Մարկոսյանը նշեց Լեոնիդ Ազգալդյանի հիշատակման օրվա մասին։ Այնուհետև տիկին նախագահը խոսքը փոխանցեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանին։ Պարոն Արմենակ Աբրահամյանը կիսվեց Լեոնիդ Ազգալդյանի հետ կապված հուշերով, կարևորելով այն հանգամանքը, որ ինչպես Արցախի ազատագրման ժամանակ, այնպես էլ այսօր մենք մեր առջև նպատակ ենք դնում եւ գնում ենք մինչեւ վերջ։ Այսօր մեր նպատակն է պաշտպանել Արևմտյան Հայաստանի հանրության շահերը ու իրավունքները, եւ մենք պաշտպանում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության հանրության շահերը ինչպես մակում եւ այլ միջազգային հարթակներում, այնպես էլ տարբեր կառույցներում։ Այնուհետև նիստի ընթացքում պարոն նախագահը խոսեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության ճանապարհային քարտեզի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական հռչակագրի կատարվելիք աշխատանքների եւ այլ երկրների եւ պետությունների հետ կապված փոխհամագործակցության վերաբերյալ ծրագրերի եւ նպատակների, մակում Արևմտյան Հայաստանի Հանրապետության հայության իրավունքների պաշտպանության մասին։ Նիստի ընթացքում նաև ելույթ ունեցան կառավարության նախարարներ եւ պաշտոնատար այլ անձինք։ Քննարկվեցին նաև մի շարք օրակարգային հարցեր։ Նշեմ նաև, որ լույս տեսա Western Armenia շաբաթաթերթի 32-րդ համարը։ Նոր համարի շապիկին Շարլ Անձնավորի լուսանկարն է։ Նշեմ նաև, որ այս շաբաթ հունիսի 19-ին կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության 25-րդ ազգային ժողովի հերթական նիստը։ Բացման խոսքով եւ օրակարգի ներկայացմամբ հանդես եկավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ տիկին Նելի Հարությունյանը։ Օրակարգի առաջին հատվածում նախատեսված հարցներ՝ մակում, սեփնտավոր սեփականության, գենետիկ ռեսուրսների եւ ավանդական գիտելիքների հետ կապված պայմանագրի կետերի քննարկումը հետաձգվել է իրավական հանձնաժողովում ավելի առկայական քննարկում անցկացնելու համար։ Օրակարգի երկրորդ հատվածում ներկայացվեցին հիմնադրամներին դիմելու ձևերի եւ ծրագրային մանրամասներին մեջ ավելի հիմնավոր լինելու ձևերի մասին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը պատգամավորներին ներկայացրեց Սևրի դաշնագրի վավերացման մանրամասները եւ կարևորությունների մասին։ Նիստի ընթացքում պարոն Արմենակ Աբրահամյանը հրավիրեց մասնակցելու հունիսի 23-ին տեղի ունենալիք Արևմտյան Հայաստանի Հանրապետության կարևորագույն իրադարձություններից մեկի՝ Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի կապակցությամբ կազմակերպված հանդիպմանը։ Նշեմ նաեւ, որ նիստի ընթացքում քննարկվեցին մի շարք օրակարգային հարցեր եւս։ Հարգելի հայրենակիցներ, եւս մեկ անգամ ցանկանում ենք հիշեցնել, Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը սիրով հրավիրում է ձեզ Zoom հանդիպման Սևրի դաշնագրի վավերացման 8-րդ տարեդարձի կապակցությամբ։ Հանդիպումը տեղի ունենալու 2024 թվականի հունիսի 23-ին Փարիզի ժամանակով ժամը 19:00-ին, իսկ Երևանի ժամանակով ժամը 21:00-ին։ Հանդիպումն անցկացվելու է հայերեն եւ ֆրանսերեն լեզուներով։ Գլխավոր բանախոսն է Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Zoom հանդիպմանը կարող եք հետևել Արևմտյան Հայաստանի Հանրապետության հեռուստատեսության Facebook-յան էջով։ Հարգելի հայրենակիցներ, ձեզ ներկայացեցի Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության այս շաբաթվա ծրագիրը։ Կհանդիպենք։